Տեսնում եք, որ ոչ մի բան չի կարող կանգնեցնել այն մարդուն, որը որ ուզում է ինչ-որ բան անել, եւ այս երիտասարդի նման մեր, այսպես ասած, հայրենակիցները մեզ հույս են տալի, որ ամեն ինչ լավ է լինի։ Դեռ առջևում է, մենք էլ ունենք բարի թե կարող ես նախագիծ, որի հենց հաղթողը դարձավ կրկին մարտովներ լսողության խնդիրներ, բայց փայլուն հաղթանակ տարավ, այնպես որ երբեք մի հանձնվեք։ Այս պայն մեր եթերում Գովազդ է։ Վերադարձանք Գովազդից հետո եւ Անահիտ ունի շատ կարևոր բան ասել։ Կարևոր բան եւ այդ ամենը ժպիտով։ Ինչու՞։ Որովհետև հենց այս շաբաթ առջևում կանանց տոների միամսյակն է, չենք մոռանում սիրելի հեռուստադիտողներ, եւ գեղեցիկ եւ խնամված դրանք նշելու համար մենք առաջարկում ենք ծանոթանալ մաշկի խնամքի ու էսթետիկ միջոցառումների գործում պրոֆեսիոնալ ծառայություններ մատուցող Պրոդերմ մաշկի եւ մարմնի խնամքի կենտրոնի հետ, ովքեր առաջին անգամ չէ որ մեր տաղավարում են, բայց այսօր եկել են անակնկալներով, կփորձենք պարզել թե ինչ անակնկալներ են դրանք։ Եվ այսպես Պրոդերմ մաշկի եւ մարմնի խնամքի կենտրոնի տնօրեն, բժիշկ կոսմետոլոգ Անահիտ Մարտիրոսյանն է մեր հյուրը այսօր, բարև ձեզ։ Ինչպես նաև Պրոդերմ մաշկի եւ մարմնի խնամքի կենտրոնի բժիշկ կոսմետոլոգ Աշխեն Դանելյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք եւ ուրախ ենք, որ այս կանանց միամսյակի կապակցությամբ ունեք լավ նորություններ։ Եթե կարելի է սկսենք, ինչ է առաջարկում Պրոդերմը, որպեսզի մենք տոն օրերով մեզ շատ ավելի լավ զգանք։ Պրոդերմը առաջարկում է թեթևացնել տղամարդկանց հոգսը։ Այսինքն տղամարդկանց մասին է մտածում որոշ չափով այո, տղամարդկանց մասին ենք մտածել։ Մենք պատրաստել ենք ուրեմն նվեր փաթեթներ, որոնք կգնեն մեր հարգելի տղամարդիկ իրանց կանանց համար։ Փաթեթներում ներառված է մեր 3 ծառայությունները կենտրոնի, որոնք հաշվի են առնված տարվա ընթացքում կինը ավելի քան որ ծառայություններից է օգտվել եւ ներառել ենք մեկ փաթեթի մեջ։ Եթե կարելի է այո, այսինքն մենք ներառել ենք մերսում, դեմքի խնամք եւ մատնահարդարում մեկ փաթեթի մեջ։ Փաթեթները զեղչված են Այո, փաթեթները զեղչված են 30%-ով, ինձ թվում է յուրաքանչյուր կին ցանկալի փաթեթ կլինի իր համար, ցանկանա որպես իր սիրելի տղամարդը իրեն Շնորհակալություն, որ մեր մասին մտածում եք, տղամարդիկ էլ չենք սկսում տառապել, ինչ լավներ, թե չէ, լավ է գուլպաները, ոչ։ Հետո ծաղիկները լավ բան են իհարկե, բայց 1-2 օր եւ նրանք չկան։ Իսկ սրանով դուք կուրախացնեք ձեր կանանց, այլ ավելի։ Ես դիմում Անահիտի ամուսնուն, ծաղիկ չնվիրեք նրան։ Այլևս չնվիրեք։ Ծաղիկները դեք 1-2 օր, բայց ինչ է դա։ Լավ, գանք այլ ծառայություններին, հա, Պրոդերմ կենտրոնի, ինչ է առաջարկում Պրոդերմ կենտրոնը, ինչ նոր սարքավորումներ ունի։ Մենք ուրեմն նոր սարքավորումից ունենք նիհարացման ապարատ, Անահիտյան, դա նորություն է մեր կենտրոնի համար։ Այո, մարդը մտնում է մեջը եւ նիհարում է։ Այո, գարուն է արդեն, չի մտնում եւ նիհարում, հատը պրոցեդուրաներ են, այո, մի քանի պրոցեդուրանից է կազմված, քանի որ գարուն է արդեն որ ուզում են գեղեցիկ կառուցված կունենա եւ իհարկե մեզ շատ էին դիմում, դուք արդյոք ունեք կենտրոնի նիհարեցման ապարատ, եթե ասում ենք ոչ, ինչու չունեք։ Հիմա մենք արդեն բազմաթիվ մեր հաճախորդների դա հա, իհարկե Ուրեմն մեր նիհարացնող ապարատը ինքը իրենից կրիոլիպոլիզ է ներկայացնում եւ կավիտացիա։ Կրիոլիպոլիզը ինքը սառեցման միջոցով մենք հալեցնում ենք ադիպոցիտների մեր ճարպային բջիջներին, որոնք դեպոյանում են որոշակի մարմնի որոշակի հատվածներում։ Այդ ճարպային հաստ շերտը մենք վակուումային ապարատի միջոցով ինքը քաշում է վակուումով եւ սառեցման մինուս ջերմաստիճանի տակ ինքը սկսում է ադիպոցիտների մեր մաշկային բջիջներին քայքայել։ Քայքայելուց հետո կատարվում է լիմֆոդրենաժ մերսում, այսինքն այստեղ միանում է մեր մյուս ծառայությունը, հա, մերսման ծառայությունը, կատարվում է լիմֆոդրենաժ, որպեսզի օրգանիզմից հեշտությամբ դուրս գա արդեն հալված ճարպը, որպեսզի ինչ-որ կախված եւ տգեղ, այո, տգեղ չստացվի, դրանից հետո նոր մենք անում ենք արդեն կրիոլիպոլիզից հետո կավիտացիան։ Կավիտացիան հենց կախված մաշկի համար է։ Ինքը նույնպես հալեցնում է ճարպը, կավիտացիայի եւ RF-ի միջոցով արդեն ձգվում է մաշկը, որպեսզի թուլացած չլինի։ Քանի անգամ պետք գալ, ցավում է, չի ցավում, եւ կանայք թե տղամարդիկ էլ կարող են նիհարել։ Իհարկե տղամարդիկ էլ կարող են նիհարել։ Հատկապես մեր Հայաստանում տարածված է, երբ տղամարդիկ ունեն մեծ որովային, չէ, որովայնի շրջանում դա տղամարդու աշխատանքային ուղեղն է։ Այդտեղ է գտնում տղամարդու ուղեղը իրականում։ Մենք ուրեմն նոր սարքավորումից ունենք նիհարացման ապարատ, այո, մի քանի պրոցեդուրաներ են, այո, մի քանի պրոցեդուրանից հետո
Տեսնենք։ Այո, ուրեմն ամեն այցից հետո 1-ից 5 սանտիմետր ճարպը նվազում է։ Այսինքն ծավալով եք դուք, Այո, նախորդ նախորդ չափվում է, հետո պրոցեդուրայից հետո մինչև 5 սանտիմետր ամեն պրոցեդուրայից հետո։ Իսկ մաշկը չի կախվում հետո թե։ Այո, դրա համար ասեցինք, որ ունենք նաև սարքի վրա կա նաև RF-ի միջոցով ռադիովոլնովое омоложение, այդ ռադիոալիքների ներքո մաշկը ձգվում է։ Տեսնում եք, ռադիոն նաև մաշկն է երիտասարդացնում։ Կախված է մարդու քաշից, ոնց հասկացա, թե քանի պրոցեդուրա է հարկավոր, այսինքն հենց սկզբից կարող եք որոշել եւ ասել, գիտես, մի ամիս հետո դու լիակատար կնիհարես, թե այդ ամենը։ Չէ, 1-2 պրոցեդուրա որ անենք, արդեն բարձ կլինի մեզ։ Իսկ այդ ամենը պետք է զուգորդվի, չգիտեմ, մարմնամարզումներով, դիետայով, ճիշտ սնունդով, իհարկե։ Թե ուղղակի կարելի շաբաթը մեկ ձեր մոտ խորոված ուտել, գալ նիհարել։ Չէ, իհարկե, պահպանողական պետք է անպայման լինի, հա, պրոցեդուրայից հետո պետք է երեկոյան սնունդ ճարպոտ չօգտագործվի։ Մարմնամարզությունը շատ ցանկալի է, որ պարապեն ամեն դեպքում մարմնամարզությունը իր գործն անում է, ինչքան էլ ապարատով մենք ճարպերը հալեցնենք։ Հիմնականում ճարպերը հալում են սանտիմետրով իջնում է, հա, մարդը, բայց հետակա պահպանողական Բայց դե մկանների, այո, մկանները իհարկե, իրենք զբաղվեն, որպեսզի այստեղ մենք չնիհարացնենք, հետո գնան, ասենք, լավ սնվեն տանը, նորից հավաքեն, դեպոյացնեն ճարպը։ Իսկ հակացուցումներ գոյություն ունեն ինչ-որ, հղի կանանց չի Այո, կարելի։ իհարկե, միանշանակ հղիությունը, լակտացիոն կերակրման շրջանը չի կարելի, հետո որոշակի հատվածներ կա մարմնի, որ դրվում է, հա, կան հատվածներ, որ նույնպես չի կարելի, միոստիմուլյացիաները, միոստիմուլյատոր ապարատները, սրտի հետ կարդիոստիմուլյատոր իմպլանտներ, դրանք այդ տեսակ հակացուցումներ ունենք, չի կարելի, վարիկոզ երակների լայնացումը, եթե ազդրերի շրջանում է դրում, ետնամասում, նույնպես չի կարելի։ Պետք է գալ ձեր մոտ, հետազոտվել եւ ըստ էության դուք արդեն մասնագետներ տեղում ասում եք։ Կարելի է այդպես նիհարել, թե չի կարելի։ Եվ ասենք, որ կանանց համար անակնկալ կլինի ոչ միայն լավ նվերը, պրոդերմի կողմից, այլ նաև երբ իր ամուսինը վերադառնա, այսպես արդեն Այսինքն կարելի է գնալ կնոջ համար gift card գնել, մտնել մի քիչ նիհարել եւ դուրս գալ։ Բայց տեղ մի հատ մոմենտ կա, կարող է գաստում չճանաչի քեզ։ Ոչինչ, անճանաչելին էլ կսիրի, կարևորը ձայնն է։ Նորից է ուզում ամուսնու դիմել, բայց լռում եմ այստեղ։ Լավ, գանք առաջ եւ այլ ծառայություններին։ Մենք գիտենք, որ մազահեռացման կենտրոնը նաեւ պրոդերմ է, առաջարկում է յուրահատուկ, հա, մազահեռացման։ Այո, Անահիտյան, մենք գերմանական պրոդերմ ֆիրմա է, հա, ներկայացուցիչ ենք, առավոտները շատ են, առաջին հերթին անցավ մազահեռացումը, որը կատարվում է։ Եթե ունենք ներաճման մազերի խնդիր, գիտեք, հա, մեզ տարբեր խնդիրներ են դիմում, եթե օրինակ արդեն մազահեռացումը կատարվել է ոսկով, էպիլյատրով, դե իհարկե այրվածքներ շատ նաև կան, որ դիմում են, այսպես այդ պահին չի արվում, հա, եթե մենք ունենք նաև կենտրոնում բժիշկ մաշկաբան, հա, եթե համապատասխան բուժում է պետք լինում, տվյալ ինչ-որ պրոցեսներից հետո մեզ դիմաց, հա, մեր պացիենտկաներին այդ բուժումը կատարվում է, վերականգնում է, արդեն մենք սկսում ենք մեր մասով աշխատել։ Այսինքն կարիք չկա, որ դուք ուղարկեք մաշկաբանի մոտ նոր մարդը գա, գալիս է ձեր կենտրոն եւ տեղում կա եւ մոտենում մեր կենտրոն, մենք ունենք մաշկաբան վեներոլոգ, դերմատոլոգ եւ արդեն կախված թե ինչպիսի հարց է, մենք փուլ առ փուլ սկսում ենք տվյալ հարցերի լուծումը։ Մազահեռացումը իհարկե շատ լավ արդյունքներ ունենք, մոտ շատ հարցեր, հա, հիմնական բա երբ կանցնի, ինչքան ժամանակ է պահանջվում, հա, 12-ից դա այն պարտադիր այցերի քանակն է, որ մենք պահանջում ենք, որ պարտադիր պետք է մեզ այցելեն։ Հետո արդեն դա կախված է մաշկի։ Սկզբից մոտ 4 անգամ հաճախում են 14 օրը մեկ, դա մազի աճման փուլերի հետ է կապված, հետո արդեն մենք կուրսը երկարացնում ենք, սկսում ենք գալ 21 օրը մեկ։ 12 այցից հետո սովորաբար այո, մնում է մազերի 10-ից 20%-ը, դա էլ է շատ ինդիվիդուալ։ Հետո արդեն նայում ենք կախված, հա, մազերի քանակից, ուղղակի ուշ են արդեն գալիս, դες գալիս են ամիսը 1, 2 ամիսը 1, 3 ամիսը 1, մինչև արդեն վերջնական արդյունք։ Բայց շատերի մեջ միևնույն է վախ կա, որ այդ լույսը, այդ ճառագայթը կարող է վնասել, որքանով է այն հետաքրքիր հարցվեցիք, Անահիտ ջան, մենք աշխատում ենք 460 նանոմետր, հա, ալիքի երկարություն ունեցող լույսով, որը մաշկի 2 մմ-ից ներս չի թափանցում, այսինքն ինքը զուտ
աշխատում է մազի պիգմենտի վրա։ Այո, եթե այնտեղ Վախենալու բան չկա։ Վախենալու ոչ մի բան չունենք, որովհետև մենք բոլորս էլ գիտենք, որ բոլոր այդ ավշային հանգույցները, հա, մազանոթները, ինչ որ օրգաններ, հա, ինչից որ հիմնականում մտավախություն ունեն մեզ դիմաց պացիենտները, դրանք բոլոր տեղակայված են 5 եւ ավել միլիմետր խորության վրա, այսինքն մենք անգամ եթե ուզենք էլ, հա, վնասենք, մենք դա չենք կարող, այո։ Այսօր նաև վաղ տարիքից աղջիկները ցանկանում են իրենց խնամել, բայց կա տարիքային սահմանափակում, ասենք, դեռահասության շրջանում։ Մեզ մոտ կարող են դիմել 13 տարեկանից, բայց դա հիմնական վերի շուրթի հատվածն է արվում, դե գիտեք, դպրոցում հիմա մի փոքր բոլորը առաջին ավելի գնացել ամաչում են աղջիկներ, մայրիկները բերում են, այո, վերի շուրթի հատվածում, իսկ մնացած հատվածներ արդեն 16 տարեկանից, այսինքն սեռահասուն տարիքից կարող են մեզ դիմել ու կատարվում է տարբեր բոլոր հատվածների մազահեռացումը։ Գալ, դիմել, հերթագրվել, այդ արդեն տեղում հավաքում է անամնեզ, եթե ունեն հորմոնային, հա, որևէ խնդիրներ, մենք համագործակցում էնդոկրինոլոգների հետ, գինեկոլոգների հետ, ուղարկում ենք իրենց մոտ համապատասխան ցուցումներ, ստուգումներ անցնելուց հետո վերադառնում են մեզ մոտ, եթե կարիքը կա, անցնում են բուժում, զուգահեռ կատարվում է մազահեռացում, դա մեկը այսինքն հնարավոր չէ, որ ինչ-որ մեկը գա, ասի, բարև ձեզ, ուզում եմ մազերս հեռացնեք, դուք էլ ասում եք, դե պարկե հեռացնենք։ Չէ, իհարկե, զննում ենք, անամնեզ է հավաքում, անկետայլեր ամբողջ ինչ որ անհրաժեշտ է տվյալ պացիենտի, հետո արդեն ճշգրիտ սկսում ենք իսկ որ խնդրի դեպքում է որ հակացուցված է մազահեռացումը, այ որ դեպքում է որ դուք հրաժարվում եք, ասում եք մենք չենք Կոնչիտային մազահեռացումը անեջան հակացուցված է առաջին հղիության դեպքում եթե նշեցինք ունենք իմպլանտներ, հա, բայց դա ոչ ատամների հետ կապված է, օրինակ չէ գանգուղեղային ոսկրային իմպլանտացիա արվել, եւ եթե ունենք շունտավորում, դա ասենք սրտի հատվածում, այդ դեպքում հակացուցում է եւ վարիկոզ լայնացումներ, դա էլ նայած ինչ աստիճան է եւ որ հատվածում, այսինքն եթե ոտքի վրա ունի վարիկոզ լայնացում, դա մեզ չի խանգարում կատարել մազահեռացումը ձեռքերի վրա։ Նորից 2 մմ-ը հա, չէ, ուղղակի այստեղ այն հարցն է, որ վարիկոզ լայնացման դեպքում տաքանում է, հա, եւ կարող է այնտեղ ինչ-որ անուշից տրոմբը, բայց ուրիշ հատվածում արվում է։ Եվ իհարկե կարևոր հարցերից մեկը ցավոտ է արդյոք պրոցեդուրան թե ոչ։ Չէ, պրոցեդուրան բավականին անցավ է, որովհետև ինքը տվյալ ապարատուրան պրոդերմ ունի բավականին մեծ սառեցման համակարգ։ Եվ այդ սառեցման համակարգի շնորհիվ ինքը բացարձակ անցավ է։ Համ տաքացնում է, համ սառեցնում է միաժամանակ, այդ իսկ պատճառով ցավ չեն զգում։ Այո, ցավ չենք զգում։ Մարդկա հաճույք է ստանում։ Վերադառնալով միամսյակին եւ ձեր պատրաստած այս կանաստոների հետաքրքիր փաթեթներին, կցանկանանք այն երեքն էլ բացահայտենք, հա, այստեղ օրինակ տեսնում ենք նաեւ դեմքի մերսում, դիմակ, մանիկյուր, այսինքն տարբեր ծառայություններ։ Ընդ միշտ ազատվում են։ Գնում է ուրիշի մոտ։ Քո պեպենը գնում է ուրիշի մոտ։ Հիանալի սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, հրաշքներ լինում են եւ այդ հրաշքները կարող են լինել թե լավ մասնագետների կողմից, թե հենց ձեր կողմից, երբ որոշեք, որոշումը կայացնեք եւ այցելեք Proderm մաշկի եւ մարմնի խնամքի կենտրոն, որտեղ կան տարբեր տեսակի ծառայություններ, ինչպես տեսնում եք, հարգելի տղամարդիկ կան արդեն gift քարտեր, որ կարող եք գլուխ պետք չի կոտրել, թե ինչ նվիրել սիրելի տիկնոջը։ Ահա թե ինչ կարող եք նվիրել կամ սիրուհուն։ Ձեր փոխարեն արդեն իսկ մտածում եմ Proderm մարմնի եւ մաշկի խնամքի կենտրոնը, ես կրկին հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին բժիշկ կոսմետոլոգ Անահիտ Մարտիրոսյանը, ինչպես նաեւ Proderm մաշկի եւ մարմնի խնամքի տնօրենն է, շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, եւ բժիշկ կոսմետոլոգ Աշխեն Դանելյանը, շատ շնորհակալ ենք ձեզ զրույցի համար եւ ձեր արած աշխատանքի ու գործի համար։ Ձեր գալի գեղեցիկ տոներն են շնորհավոր, շնորհակալություն, որ մտածում եք մեր գեղեցկության մասին, ազգի։ Իսկ ովքեր ցանկանում են այցելել, կարող եք հասցեն եւ հեռախոսահամարները կրկին նայել, գրանցել ձեզ մոտ, հերթագրվել, այցելել եւ գեղեցկանալ։ Մեր եթերում այս պահին գեղեցիկ գովազդ է։